Ինքը ուղղակի աբիժնիկ էր։ Այսօր ջախջախում ենք Զարմանահրաշ Սարդ մարդ 2 ֆիլմի անտագոնիստին։ Ինչի՞ ա, որ սուպերհերոսների մասին պատմող ֆիլմերում կան լուրջ, խարիզմատիկ զլոդեյներ ու Էլեկտրո։ Ինքը ուզում է ոչնչացնի աշխարհը, որովհետև իրան մոռացել էին։ Բացի դրանից, կերպարը չանցավ ոչ մի ճանապարհ, անինքնավստահ գիտնական, ով դառնում է էլեկտրոմարդ, ավտոմատ չի դառնում խարիզմայի մեշոկ։ Ու ի դեպ, էլեկտրականությունը ֆիզիկական ուժը չի ավելացնում։ Էլեկտրականությունը քեզ կարա տա տոկ։ Հեռախոսիդ միշտ զարյադ կա, բայց ոչ հարվածներ, որոնք մարդուն կշպրտեն 20 մետր։ Էլեկտրոյին գնահատում ենք 10-ից 3 բալ։ Ինչու ոչ մեկ։ Դե, որովհետև գոնե կոմիքսներից այս զզվելի կոստյումը չկար։ Շնորհակալություն։